ողջույն բոլորին ձեզ հետ է SEV բաղադրատոմսը այսօր ձեզ ենք ներկայացնելու մի շատ հրաշալի գեղեցիկ յուրահատուկ համով անուշաբույր տորտ պրագա առաջին հերթին մենք կպատրաստենք կրեմը որի համար մեզ անդրաժեշտ է 400 գրամ սինյակային ջերմաստիճանի փափկեցված կարակ եւ 1 տուփ խտացրած կաթ երկուսը համատեղ լավ կհարենք մեկտեղ Վրան պետք է ավելացնել 1 ճաշի գթալ ռոմ կամ կոնյակ, որը որ ձեռքի տակ կունենանք, եւ 1 թեյի գթալ հեղուկ վանիլա։ Ինչպես նաեւ կավելացնեմ 2 ճաշի գթալ կակաո։ Այն լավ պետք է հարել եւ ահա կրեմը պատրաստ է, մի քանի րոպե հետո այն կարող ենք դատարկել եւ թողնենք կրեմը հանգստանա։ Իսկ այդ ընթացքում կպատրաստեմ խմորը։ Խմորը պատրաստելու համար ինձ հարկավոր է 4 ձու։ Այն լավ կհարենք, որպեսզի սպիտակուցը դեղնուցը բացվի, եւ որից հետո վրան կապելացնեմ 1 բաժակ շաքարավազ, այսինքն 180 գրամ։ Շաքարավազը ավելացնում եմ մաս առ մաս։ Մենք պետք է ստանանք գեղեցիկ սպիտակ գոգլի։ Սիրելի դիտորդներ, եթե մինչ այս պահը բաժանորդագրված չեք, ապա հիմա ճիշտ ժամանակն է բաժանորդագրվելու մեր YouTube-յան ալիքին, որպեսզի տեղեկանաք մեր գալացիկ տեսանյութերի մասին։ Գոգլիի վրա կավելացնեմ թթվասեր 200 մգ 20% յուղայնությունից բարձր։ Եվ 150 մգ խտացրած կաթ։ Այս ամենը համատեղ պետք է լավ հարվի, որպեսզի լավ փրփրի։ Կվերցնեմ 200 գրամ ալյուր եւ 1 տուկ փխրեցուցիչ, այսինքն 1 թեյի գդալ փխրեցուցիչ եւ այն կմաղեմ ստացված սանգվածի վրա։ Այն կհարենք մի փոքր թեթևակի, որպեսզի այլուրը տարածվի, եւ վրան պետք է ավելացնեմ արդեն 3 ճաշի գթալ կակաո։ Մենք պետք է խառնենք զգուշությամբ, որպեսզի օդը դուրս չգա եւ կարողանանք կակաոն լավ լուծել ստացված զանգվածի մեջ։ Իսկ ընթացքում մենք կմիացնենք գազօջախը, որպեսզի տականը 350 աստիճան Ֆերենհայթ կամ 180 աստիճան Ցելսիուս։ Մեր խմորը պետք է գազօջախի մեջ եփվի 35-ից 40 րոպե։ Ես վերցրել եմ 22.5 սանտիմետրը 22.5-ի կլոր շարաբխով տարա, որը արդեն պետք է հատակին փրել յուղաթուղթ եւ խմորը լցնել հատակին։ Եվ ահա այն կմցնեն գազօջախ եփելու եւ պաս պատրաստի խմորը ես ձեզ եմ ներկայացնում, կթողնեմ ինքնուրույն կսարչի եւ կբաժանեմ 3 հավասար մասերի։ Ինչպես տեսնում եք, խմորը գեղեցիկ եփած է եւ լավ ծակոտ կամերով։ Մեզ հարկավոր է օշարակ պատրաստել։ Ես կվերցնեմ 1 բաժակ ռոմ, ինչպես նաեւ 1 բաժակ նույն չափսի շաքարավազ։ Այն լավ պետք է խառնել եւ դնել գազօջախին եփվի, դառնա պինդ 30 րոպե կրակի վրա եփելուց հետո պետք է դառնա պինդ օշարակ։ Պետք է այն թաթախեմ խմորի վրա։ Որից հետո վրան կսեմ կրեմը։ Համաչափորեն բաղշելուց հետո վրան կդնեմ երկրորդ շերտը եւ նորից վրան կանցկացնեմ օշարակը։
Ուշարակը լավ թաթախում ենք, որպեսզի հրոմի արամատը ամբողջությամբ ներծծվի խմորի մեջ եւ այն անուշաբույր բուրի։ Եվ նորից կրեմը կսկսենք ավելացնենք երրորդ շերտը։ Մեզ այստեղ հարկավոր է լինելու երկրորդ տարան, որը պետք է լինի 0.5 սանտիմետր առնվազն մեծ առաջի տարայի չափսից։ Այն կվերցնեմ 23-ը 23 սանտիմի վրա կլոր շարապողով տարա։ Եվ ահա, հիմա կրեմը լցնելուց մենք այնպես պետք է լցնենք, որպեսզի տորթի կողքերը նույնպես կրեմապատվի։ Որից հետո այն մենք կուղարկենք սառցախցիկ սառելու 5-ից 6 ժամ։ Եվ ահա սառած վիճակում մեր տորթը։ Հիմա մեզ հարկավոր է ընդամենը գլազուր։ Ես կվերցնեմ 125 գրամ ջուր եւ վրան կավելացնեմ 1 բաժակ շաքարավազ 200 գրամ։ Այն պետք է լավ խառնեմ գազօջախի վրա, որպեսզի բլբլ թա եփվի, ստացվի օշարակ, եւ արդեն նախկինից մնացած օշարակը ռոմով պատրաստված ես նույնպես կխառնեմ հետը, որպեսզի գլազուրը նույնպես անուշաբույր բուրի։ Առանցին փոքրիկ ամանի մեջ կբացեմ 9 գրամ ժելեն 25 գրամ ջրով, կթողնեմ այն կմնա, իսկ երբ որ օշարակը պատրաստ լինի, տաք օշարակի վրա արդեն ես տեղում, ինչպես տեսնում եք, մաղում եմ 30 գրամ կակաո։ Իհարկե օշարակը եփելուց հետո կրակից վերցնում ենք, բայց տաք վիճակում սկսում ենք այն բացել։ Կբացենք կակաոյով, և որից հետո մեզ հարկավոր կլինի շոկոլաթե սալիկներ, կավելացնեմ 140 գրամ, այն պետք է լավ լուծել։ Կավելացնեմ նաև 30 գրամ կարակ, որպեսզի մեր գլազուրի փայլը ավելի գեղեցիկ լինի։ Կարակը հալչելուց հետո խառնվելուց արդեն կխառնեմ ժելատինը։ Եվ կմաղեմ մաղով, որպեսզի կոշտուկները ամբողջությամբ վերանան։ Պետք է այնքան խառնել, որպեսզի մեր ստացված գլազուրի ջերմաստիճանը գա սենյակային ջերմաստիճանի, որից հետո նոր մենք կարող ենք տորթը սառնարանից հանել և գլազուրը ամիջապես լցնել վրան։ Կարող ենք վրան զարդարել կոկոսի քերուկով, և ես զարդարում եմ աբստրակտ տառերով։ Դե ինչ, բարի ախորժակ։ Ձեզ հետ էր Սևեի Բաղադրատոմսը, մենք ստացել ենք շատ գեղեցիկ, արամատով, ռոմի բուրմունքով մի հիասքանչ տորթ, որը մեր շատերին դուր կգա։ Ձեզ հետ է Սևեի Բաղադրատոմսը, իհարկե Բաղադրատոմսը կնշենք ներքևում նշված հղումով։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։